Բան Աչեմյան այսօր Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Հայաստանը ընդհանրապես կապ չունի Արցախի եւ Ադրբեջանի միջև համաձայնության գալուն եւ պարբերաբար ասում էր, որ Արցախը դա Ադրբեջան է։ Ինչպես կբնութագրեք այդ երևույթը։ Ինչպես բնութագրեմ։ Նիկոլը 5 տարի եկել է Աստիճանը, բար ամեն ինչ կանտել է, կանտեց նաև Արցախի հանրապետություն, մեր երկրորդ հանրապետությունը կանտեց, զախեց, ստավաճանեց։ Նիկոլին համար, այսինքն Նիկոլը տեսակ բան արդայդվելը իմ համար սովորական է։ Նիկոլն է ինքը, ինքը դավաճան Նիկոլն է, ուրիշ ծև չի կար արդայդվել։ Իսկ ինչ կասեք Արցախը կորցնելուց հետո Հայաստանին ինչ է սպասվում ըստ ձեզ։ Հայաստանին ինչ է սպասվում, ոչ մի բան չի սպասվում, բացի վատ բաներից։ Ադրբեջանի ախորժակը արևմտյան Ադրբեջան, որ ասում են, իրենք ուզում են Հայաստանի հողերից մասեր վերցնել, Սյունիքն է, Դավուշն է, Վարդենիսն է, ուզում են այս ամեն ինչը իրենք վեգալել, եւ դրանից հետ արդեն Հայաստանից բան չի մնար։ Միջև այն ժամանակ, որ Նիկոլը գա, լավ բան չի լինելու։ Միակ ձևը Նիկոլին հերացնելն է։ Այդքից հետ հաշորդ իշխանությունները, Նիկոլի բոլոր պայմանագիրները, բոլոր համաձայնությունները Ադրբեջանի հետ, չերյալ պետք է համարեն, ուժ հավաքենք եւ մեր Արցախը ետ բերենք։ Թեր ես հավատում եմ Արցախի վերազնունդին վերագանքմանը։ Այսօր արավոտվանից իմ մարդական ընկերները զանգում են, երեխուպես լացում են։ Այդ դղեկը 30 տարուց ավելի արուն քրդինք են թափել։ Ասում եմ, երնեք ցես կարողանում եք լասել։ Չգիտեմ, իմ վրա ընդհանրապես այս տեսակ բան ավելի ուշ կասեմ, մի քանի կամ կարող է ես նախապատրաստվել եմ ասամ ամեն ինչին, չգիտեմ։ Ձեր սկզբունքներս խառն է, գժվելու 5-ը մնացել։ 5-ը բագաս գժվելու։ Այդա, ովը մեկ լավ բան չի լինելու, միշտ Նիկոլը չի հեռանա։